Հայաստանի իշխանությունների համար դա կդառնա սթափության փոչ։ Չեմ կարծում, որովհետև այն ընթացքը, որ իրենք վերցրել են, բռնություններ, հատկապես քաղաքական ամնագավառում բռնություններ իրենք շարունակելու են։ Եվ այս պահվածքը մեկ անգամ ևս վկայում է, որ միջազգային հանրությունը, այն միջազգային հանրությունը, որի ներկայացուցիչները նախորդ իշխանության ժամանակ ցանկացած դեպքում աջակցում էին ընդդիմադիր գործիչներին, նրանց ներկայացնել որպես քաղաքական հալածյալներ, այսօր լռում են։ Դրա օրինակները բազմաթիվ են, դա բազմաթիվ երկրների դեսպանները նույնիսկ մասնակցել այդպիսի քաղաքական հորժորժող դատական պրոցեսներին, իսկ հիմա, երբ որ 50-ից ավելի քաղաքական բանտարկյալ կա, որևէ դեսպանություն իր ձայնը չի բարձրացնում։ Սա այս լկտույությունը, ես կարծում եմ, վերջ պետք է ունենա, եւ այն ժամանակ արդեն այդ բոլոր դեսպանները եւ իրենց երկրները պետք է կարողանան պատասխանեն հստակ, թե ինչով էր պայմանավորված այս երկակի ստանդարտների կիրառումը եւ ինչով են իրանք իբր թե իրենց ժողովրդավարական արժեքները պաշտպանում։ Երբ մի երկիր մարդու իրավունքների կոպիտ ոտնահարումներ է դրսևորում եւ քաղաքական գործիչների նկատմամբ առաջի հերթին ինքը իրավունք չունի աջակցություն ստանալ այն երկրներից, որոնք իրենց հորդորժում են որպես ժողովրդավարության տարածողներ։ Այդուհանդերձ Ամերիկայի դեսպանը մեկ անգամ չէ նշել, որ Հայաստանի Հանրապետությունը տարածաշրջանում ժողովրդավարության սկզբունքետ էր, հետո դարձավ փարոս։ Ինչքան պետք է շարունակվի այս լռությունը կամ չարձանագրելը երկրում տեղի ունեցող մի շարք գործընթացներ։ Գիտեք, քայնդեր իշխանապետություն չի եղել, այդպես էլ կշարունակվի, որովհետև այսօրվա իշխանությունները իրականացնում են արևմտքի ծրագիրը, որն է Ռուսաստանին դուրս մղել Հարավային Կովկասից, եւ քայնդեր այսօրվա իշխանությունները դրանք անում են, նրանց կողմից իրականացող ցանկացած քայլ ոչնչվում է արևմտյան պետությունների ամնաբարձր ղեկավարների կողմից։ Գիտեք, անցյալ դարում ամերիկացիները մի այսպիսի արտահայտություն էին արել Կուբայի բռնակալի նկատմամբ, երբ լրագրողները եւ քաղաքական գործիչները ասում են, բայց նա ահավոր ձեւով հալածում է մարդու իրավունքներն է խախտում Կուբայում, ամերիկացիները ասում են, այո, նա շանվորդի է, բայց մեր շանվորդին է։ Եվ այդ ձևակերպումը ես կարծում եմ իրենք չեն փոխել, եւ ցանկացած բռնապետ, որը իրականացնում է իրենց աշխարհաքաղաքական ծրագրերը, դա իրենց համար ընդունելի, անկախ նրանից, տեղ ոտնահարում է մարդու իրավունքների ժողովրդավարությունը, դա որևէ արժեք չի ներկայացնում իրենց համար։ Ամնասյան, մեկ հարց, այսօր հավանաբար լսել եք Փաշինյան եւ Սասուն Խաչատրյան այդ երկխոսությունը, հա, կառավարության նիստի ժամանակ, երբ Սասուն Խաչատրյանը ներկայացնում էր, թե որքան թվով են այսպես կալանավորվել ձերբակալվածները, որ իրենք շատ ակտիվ են աշխատում, եւ դրան ի պատասխան Փաշինյանը հայտարարեց, որ իրենց արդյունքներ են պետք, այսինքն դատավճիռներ։ Նախ սա կհամարեք քաղաքական հստակ հայտարարություն, եւ դրան կարող են որոշակի գործող Պետական ինստիտուտները կառուցել էինք, իրենք հիմնահատակ քանդում են, որտեղ իրենց պետական որևէ ինստիտուտ որևէ արժեք չի ներկայացնում։ Իրենց շահը ամեն ինչից վեր է։ Եվ այս տեսակետից նորից եմ ուզում կրկնեմ, պետական ինստիտուտների ոտնահարումը, նրանց ինքնիշխանության, ինքնուրույնության ոտնահարումը այս պետության ամենամեծ ավերածություններից, ասպատակություններից մեկն է։ Ամինասյան, այսօր նաև Նիկոլ Փաշինյանն ասում է, որ տպավորություն է, որ կալանքից ազատվում են զանգերի միջոցով։ Սա նշանակում է, որ ինչ-որ փուլում Նիկոլ Փաշինյանը գցելու է իր ավապահների գրպանը, այն ինչ կատարվում է այս քաղբանտարկյալների հետ կապված։ Բայց երբ որ ինքը ասում է զանգերի միջոցով, դա ո՞ւմը նկատի ունի, եթե ինքը ասում է, որ չկա դատավոր, որ չկատարի իր հանձնարարականը, միգուցե ինքը իրեն նկատի ունի, ուրիշ բան չեմ կարող ենթադրել։
Իսկ եթե ինքը իրեն նկատի ունի, դա արդեն ես իմ բժշկին պետք է դիմել։